Mine Foundation-ı ama himna dinlerim. Նարեկը Գևորգյան, որը կոնստանցի CEO-ն է։ Քանը Արտայանը հեքսոնսի համահիմնադիր և CEO։ Նարեկը Քոչարյանը Lawyers Corp. Որով ճիշտ եմ, Lawyers Corp. Միացքը Քոչարյանն է։ Համահիմնադիր և CEO։ Անդրանիկը Թոխրամաճյան, Սկայլակսի Սիեմոն, ես ավելացնեք ուրեք ավելացնեք, կան ավելացնեք ուրեք ավելացնեք, մենք հիմա փորձենք բացահայտել, իրականում ինչև հիմա փորձում էինք հասկանալ վեր երկուսի ինչա, չհասցրեցինք ինչև վերջ պարզել գրքերից ընկավ վեր երեքը, և փորձենք դա բացահայտել. Իրական արդյունքը ուզում եմ ես հարցը գցել ուրիշի գրպանը, չասեմ ում, բայց դիպված եմ իրատալ, որտեղ ինքը վետ երեք հիմնադրամի հիմնադիրն է, ես էլ հենց կողքից էլ հիմնադրամ եմ, ինչ որտեղ կզբզացով եմ, ես պետ երկաներից դիպտեց չարջ. Ըստ քեզ վեբ երեքը, այդ էլ Վիկիպեդիայի պատասխանը կարող ես տալ, որ այդ էլ լինի, բայց փորձենք մի քիչ ավելի խորանալ. Ու ինչպես հասկանում եք, մենք ունենք մեկ ժամ, ու ով շատ խոսած ՄՄԶ, ՊՊԶ, 2-3 րոպե, էլի։ Okay, մերսի Սամվել ջան, Սամվելը համեստություն անում, ինքը վեբ 3 եվանգելիստներից է, մարդկանցից, ովքեր առաջ են բրդում։ Դե, չէի ուզում կրոնականացնել հարցը։ Հա, մարդկանցից է, որ առաջ է բրդում այդ տեխնոլոգիաները, կոնկրետ հիմա Հայաստանում, ստեղելի ևանգելիստներ կան մասնակիցներից, դահլիճում էլ կան, եթե փորձեմ 5 րոպեն բացատրեմ են ինչ-որ 3 ամսում ա պետք սովորել, ով ա լսել կրիպտո արժույթների մասին, թող ձեր բարձրացնի, ով ա բլոքչեինի մասին լսել, թող ձեր բարձրացնի, հարցրերը ով ա ալեգրո են փոխդել, հա, ով ա ալեգրո են փոխդել, չէ, լավ, վեբ 3-ի մասին ով ա լսել, Վեբ 3-ը այլ խոսքով ասաց, եթե այդ սպեկուլյացիաները, կրիպտոքարենսին ու բաները հանենք, ալեգրոները հանենք, այդի բուն այդ տեխնոլոգիանը, ինչի Վեբ 3, հա բլոքչեյն դել էր տեխնոլոգիա, ինչի Վեբ 3, որտեվ ինքը ավելի խորն ա նայում հարցին, ոչ թե եվս միատ տեխնոլոգիա, ոնց որ AI-ը, ոնց որ չգիտեմ, տորենտները և այլն, այլ ընդհանուր հեղափոխությունը ինտերնետի մեջ, ինտերնետ վերշն 2-ը կամ Վեբ վերշն 3-ը, որը պետք ա փոխարինի հիմիկվա գոյություն ունեցող Վեբ 2-ը, որ ավելի decentralized-ա, որ ավելի fair-ա, որը մեծ կորպորացիաների ձեռից տակից դուրս է և այլն։ Մնացածը արդեն ընթացքում կհասկանանք։ Ժող, ստանդարտ բան չեմ այն, բայց ինչ-որ մարդ կա, որ կուզենա բանը ավելացնի։ Ես չեմ հասկանում, ես իմ միկրոֆոնը աշխատում է, դուք լսում եք, հա։ Մեկ։ Հա, որպեսզի լավ հասկանանք ինչ է Web 3-ը, մի քիչ հետ գնանք, իմանանք Web 1-ը ինչ էր։ Web 1-ը 90-ականների ինտերնետներ, որտեղ մարդիկ հիմնականում ինֆորմացիան կնսյում էին անում, publish էին անում ինտերնետում, այսինքն ինչ-որ HTML-ջեր էին, մարդիկ մտնում, կարդում էին, բայց մարդկանց մեծ մասը content creator չէր։ Web 2-ում հայտնվեցին տեխնոլոգիաների հետ, social media-ներ և այլն, որը թույլ տվեց մարդկանց նաև content creator լինել, YouTube-ում, social media-ներում, Facebook-ում և այլն, բայց մեկա խնդիրներից մեկը են էր, որ բոլոր տեխնոլոգիաները մի քանի մեծ կորպորացիաների կանտրոլի տակ են ու օգտագործում էին մարդկանց անձնական տվյալները և այլն, ու Web 3-ը ոչ միայն մարդկանց թույլ է տալիս կարդալ ու գրել ինտերնետում, այլ նաև govern անել, կամ ունենալ, մարդկանց է պատկանում այդ ինտերնետը տեխնոլոգիան։ Ու բլոքչեին ուղակի ձևեր այդ խնդիրը լուծելու, արդկությունը ուրիշ ձև բլոքչեինից բացի չի մտաց է, ու այդ դրա հաշվին է զարգանում, որ քանի որ մարդիկ կարում են ղեկավարել այդ բոլոր թուլերը, որոնցով օգտվում են ինչ-որ բաներ անելու համար, ու ամենա տարածված ինչ-որ բան անել է, դա ինչ-որ ֆինանսական օպերացիաներն այս պահին։
Եթե ավելացնելու բան չունեք, ես էլի հարցերով գնամ։ Դեպքում մի հատ հարց տամ Անդրանիկին ու Արամին զուգահեռ, հերթով առանեք։ Իրականում երբ որ այս ամեն ինչը զարգացավ, բլոքչեյն եւ այլն եւ այլն եւ այլն, սրա տակ շատ ձախական գաղափարախոսություն էր։ Կրիպտո անարխիստական իմաստը այն էր, որ ֆինանսական ոլորտը ոնց որ ազատել պետության սիստեմի կառավարման կողմից, դարձնել ավելի ազատ ինքնուրույն ու բառացի հենց անարխիստական այն անարխիզմի գաղափարներից էր բխում, որը հայկական պատկերացումներով չէ, որ երբ որ 5 հոգի փողոցում ստրեչան քշում, ասպես անարխիա եւ այլն, այլ ինքնակառավարվող համայնքների տեսանկյունից, Բակունինի, Կրապոտկինի ժամանակների, բայց փաստացի հիմա ոլորտը տենց շեղվելա դեպի տենց բուրը կապիտալիստական համակարգի, ու արդյոք Web3-ը չի դառնա ուղղակի փողի տենց մեծ change չի դառնա Web3-ը, պլյուս ֆինանսական բուրգեր, ու ձերի հետ էլ տենց պլան մլան ծախել այդ մի կոնդոյ, մարդկանց պատկերացումները առնվազն տենց են, այն մարդը, որ կրիպտո հետ կապ չունի, երբ որ լսում է կրիպտո, մի քանի բան է պատկերացնում, էլ է, ես մոտավորապես այդ պատկերացումները ձեզ փոխանցեց։ Я с вашего разрешения на русском буду разговаривать. Я думаю, что сейчас такая ситуация, на самом деле, именно по такой таймлайн Web3, что сейчас происходит коллизия между такой децентрализацией и централизацией, и тот и другой способ показывает, что и там бывают проблемы. Есть как бы места, где там, централизация позволяет вот как раз-таки воплотить вот этот вот такой адекватный обмен. Есть места, где децентрализация позволяет перейти вот в эту анонимность, но в то же самое время это несет такие угрозы, риски, о которых все говорят. Вот, те люди, которые никогда не работали с криптовалютами и, в принципе, никогда не слышали про это, я думаю, в зале тоже такие люди могут встретиться, они почему-то, когда слышат криптовалюты, всегда в первую очередь вспоминают, особенно когда разговор заходит про Армению, что криптовалюта — это можно купить оружие, наркотики, заказать убийство, наверное, там, и вот все остальное, все, в общем, самое плохое, самое репутацией. Вот. И задача многих проектов, которые здесь представлены, была как раз-таки вот эту вот репутацию поменять. Web3 в этой ситуации, в коллаборации с централизацией общей, она старается как бы эту ситуацию поменять, но в настоящий момент у нас вот такой переломный пункт, особенно там в нашей стране, в нескольких других странах. Какие-то страны перешли полностью на централизацию, и сейчас там сфера эта идет уже по другому направлению. В Армении, например, там половина сегмента все равно остается там в тени, и она, даже используя какие-то крупные блокчейн-стартапы или, в принципе, стартапы в своих технологиях, она не выходит из этой тени. Есть половина, которая, наоборот, стремится к регуляции, но я думаю, там ближайшие 1-2 года они станут очень такими как бы показательными, и мы поймем, в каком направлении будем дальше двигаться. Я каном հիմնականում համաձայն եմ ընդհանուր հնչած կարծիքի հետ, բայց ոնց որ հարցը շատ փիլիսոփական է հանուն արդարության, ու ոնց որ իմ կարծիքով այդ հարցի պատասխանը շատ բարդ է հիմա գտնել, որովհետև այդ փիլիսոփական երանգները այս ամեն ինչին տրվում են ոնց որ ավելի շատ մեդիայում նորություններ գրելու, ինչ որ բլոքչեյնի մասին, որ մարդիկ ավելի շատ իմանան, հա, օրինակի համար լիքը մարդ, ասենք, չգիտեմ, նույն Dogecoin-ը, հա, որ ինչ որ մարդկանց իրականում խափում է, ինչ են խափում, կապ չունի իրենի մասը գրում էր, մեծ հաշվով դա շատ լավ էր, որ լիքը մարդիկ իմացան բլոքչեյնի մասին, հա, ու իմ ընդհանուր կարծիքը ու կողմը, որ ես փորձում եմ բռնեմ այս հարցում, այնա ես փորձում եմ նայել այս ամեն ինչին զուտ որպես տեխնոլոգիա ու հնարավորություններ, անկախ թե իրանց ինչ քաղաքական ու փիլիսոփայական ասպեկտներ են տրվում, այսինքն ես փորձում եմ նայել
Okay, ինչ է այս տեխնոլոգիան նոր հնարավորություն տալի, որ նոր բան կարողանանք անենք, հա։ Օրինակի համար blockchain տեխնոլոգիաները հիմա շատ նոր է։ Ես օրինակ հավատում եմ, որ մենք նոր սկսում ենք ինչ որ այս ամեն ինչը shape լինի, հա։ Օրինակ Web3-ը իմ կարծիքով դեռ չկա Web3-ը, հա։ Ոնց որ ինքը promise-ա Web3-ի, ինքը promise-ա ինչ որ ինտերնետի, որի անունը դրել ենք Web3, ու սպասում ենք, որ այդ Web3-ը լինի ու պատկերացում ունենք ինչա։ Ու հա, հիմնականում օրինակ լավ բաներից մեկը ի՞նչ, հա, blockchain տեխնոլոգիաները լավ բաներից մեկը այն է, որ ես օրինակ հավատում ու տեսնում եմ, այն է, որ լիքը երկրներում արդիք չեն կարողանում, ասենք, սովորական վիզա քարտ ունենան։ Օրինակ Աֆրիկայում լիքը կրիպտո ստարտափներ կան, ովքեր որ կրիպտոով վիզա քարտ են տալի, այդ մարդիկ կարողանում են վիզա քարտով վճարել։ Հա, մեր համար մի քիչ բարդ է հասկանալը, ոնց կարա մեկը չկարողանա գնա բանկի հաշիվ բացի, բայց լիքը մարդիկ կան։ Այսինքն էլի հետ գալով հարցին, ես փորձեմ sense երանգ տալ, որ կարելի է այս ամեն ինչին վերաբերվել որպես տեխնոլոգիա, վերաբերվել որպես հնարավորություն նոր արարություններ անելու, վերաբերվել որպես գործիքներ, այդ ինչ որ լավ բան ստեղծելու, որը որ հանուն ազնվության ասեմ, հա, ես ինչ որ բոլորս համարյա ստարտափների հիմնադիրներ ենք, բան, մենք ինչ որ բան անում ենք, բայց ազնիվ լինեմ մեծ հաշվով, դից լավ չենք հասկանում, էլի մարդկությանը սա ինչ օգուտ է տալի, ինչը նորմալ է, ինչը ոնց որ խնդիր չի, հա, ցանկացած գիտական հոդվածներ, բան, հա, եթե մի հատ ցանկացած մի հատ գիտական հոդված ցենց վերցնեք կարդակ, դուք չեք հասկանալու դա հենց մարդկությանը ոնց է օգուտ տալի, հենց մենակ այդ հոդվածը, հա, բայց այդ հոդվածների համադրությունը ու մեկը մեկը ծնվում է, որ ասում է, հոպ, լսպաս, ես սրանով կարամ սենց անեմ ու մարդկանց կյանքը լավանա, նոր հասկանում ես, այ, նայի, sense կետերը կարողանում ենք հետ կպցնենք։ Ամ, այսքանը։ Մերսի։ Իրականում եկանք Սիփանին, շատ դրամաբանական։ Դու բաղվում ես այս ամեն ինչի հենց անվտանգության մոդելներով։ Հիմա կա հասարակական անվտանգության խնդիր, որովհետև իսկապես հիմա ինչ մեխներ ես թաքցնենք, այս ամեն ինչը օգտագործվում է նաև ի վնաս, հա, լիքը վատ բան է լինում, բայց իրականում փորձ ցույց է տալիս, որ օրինակ որ վախ կար, որ տերորիզմի ֆինանսավորում դեսդեն, տերորիզմը հիմնական ֆիատ փողով է ֆինանսավորվում, մեկը անունն է դուրս եկել կրիպտոյի եւ այլն, հա, բայց մեծ հաշվով Web3-ը ենթադրվում է, որ ամեն ինչ քիչ-քիչ, հիմա տենց կլինի թե չէ, այդ ուրիշ հարց է, ես հիշում եմ վախտին, հիմա չգիտեմ կա թե չէ, մի հատ նույնիսկ տաքսի սերվիս կար, որը Ethereum-ի smart contract-ների վրա էր նստած, ինչ որ տենց առնվազն տենց փորձ արվում էր, զուգահեռ այն քիթիները, կրիպտո քիթին սարքել, ու մի պահ այդ տաքսիները սկսեցին չաշխատել, որտեվ սաղ այդ կրիպտո քիթի վրա էր գազը գնում ու նա չոր մեռավ մի մոմենտ համակարգը, բայց ամեն դեպքում ենթադրվում է, որ պետքա blockchain-ի ինչ որ ձևավորումների վրա այս ամեն ինչը նստի։ Հիմա եթե բազան կայուն չի, դու կարող ես մի օր փլի այս լուրջ ձևով, հա, ոնց որ իրականում այսօր եթե նայենք այն հին ինտերնետը, որը ստեղծվել է, օրինակ մի հատ պրոբլեմ պատմեմ, հա, երբ որ ստեղծվել է եւ IP-ներն են ստեղծվել, որ պետքա սարքերը կպնեն IP-ներով եւ այն եւ այլն, ոչ ոքի մտքով այն ժամանակ չէր անցնում, որ IP-ը պետքա շատ պետք լինի, այն ժամանակ ստեղծել են շատ, որովհետեւ ենթադրում էին, որ ենթադրենք մի 100 միլիոն մարդ է կպնելու մի հատ կանել կոմ, բայց ոչ ոք IoT-ների, այդտենց տարբեր ռոբոտների եւ այլնի մասին չէր պատկերացնում, ու այսօր հաստատի IP-ները, IP4-ը, V4-ը պրծել է։ Էլ չկա IP-ի, իրար մեջ ծախում են, մեկը փակվում է, մյուսը առնում է եւ այլն եւ այլն, բայց IP-ները պրծել են, որովհետեւ սարքերը ահա որ շատացել են, մենակ մարդիկ չեն կպնում ինտերնետին, այսօր մեր տունը տենց մի 20 հոգի կպնում է ինտերնետին, որից 15-ը մարդ չեն, հա։ Էդը մեր տունն է, էլի տենց ու ունկա, որ գիտեք մի 3000 հոգի են կպնում ինտերնետը։ Ու այն ժամանակ, երբ որ ստեղծելին, մարդկանց մտքով չի անցել, որ այդ խնդիրը առաջանում, որտեղ ոչ մեկ այդքան մեծ չէր պատկերացնում։ Հիմա նույնը blockchain-ի վրա է, որ սա նստի, հետո մի օր բարձրի blockchain-ի մեջ մի հատ կղանք կա մի այլ ձևի, ու այդ սա
ստիպված լինես տակից դուրս գալ։ Հիմա օրինակ ըստ քեզ դու չես տեսնում, այնտեղ ինչ ես տեսնում, լավ, sense։ Այդ խնդիրը Սամվել ջան, մերսի հարցի համար, շատ ստեղից սկսեմ։ Բլոքչեյնը ինքը իրանով տեխնոլոգիա է, ինքը ծրագիր չի, ինչ որ կոնկրետ, որ ասում ես բլոքչեյնը, ի նկատի ունես կոնկրետ ինչ որ բլոքչեյն, Ethereum-ի բլոքչեյն, Monero-ի բլոքչեյն, Bitcoin-ի բլոքչեյն։ Ես ավելի քան համոզված եմ, որ մոտակա ժամանակներում լիքը տարբեր բլոքչեյններ, L2 տոկեններ եւ այլն, լիքը մեխանիզմներ գնալու են վարի, լիքը մեխանիզմներ չեն գտնելու կիրառություն ռեալ կյանքում, լիքը մեխանիզմներ պրոստա հաստատելու են իրանց անունակությունը օգուտ բերելու եւ այլն, էլի այդ թվում նաեւ կիբերանվտանգության ռիսկերի պատճառով։ Բայց տեխնոլոգիան բավականին անվտանգ է։ Ստեղ վտանգը կարա առաջանա կոնկրետ ինչ-որ մի բանի մեջ։ Սենց ասեմ, եթե միջին անցնենք վերջի 12 ամսվա ընթացքը, ստացվում է, որ ինչ-որ մի X պրոյեկտ 4.5 օրը մեջ կորցնում է $10 million եւ ավել։ Նու, այսինքն $10 million-ից ավել հեքերի մասին ենք խոսում, էքսպլոյտների։ Այդ խոսումը նրա մասին, որ բլոքչեյնը, Web3-ը եւ դե Web3-ը իրականում ինքը ըստ ամեն ինչ շատ premature-ա, այն չգիտեմ ոնց բառը գտնեմ, կներեք։ Նախազարգացած։ Նախազարգացած է շատ, բայց այդ վատ չի, այդ լավ է, այդ լավը նրա համար, ով կմտնի իր մեջ շուտ, ով ցույց կտա ուժ, աշխատասեր կլինի, կգտնի ինչ որ նոր կիրառում, որովհետեւ ես իրոք հավատում եմ, որովհետեւ բլոքչեյնը ապագան է, ֆինանսների ապագան է եւ ոչ միայն, որովհետեւ բլոքչեյնը պետք չի խառնել միայն կրիպտոարժույթների հետ։ Բլոքչեյնը տվյալ պահին հազար ու մի ուրիշ կիրառություն ունի, որը գումարի ու ֆինանսների հետ ուղիղ ոչ մի կապ չունի։ Հետ կանք այ խնդրեմ, հիմա փորձենք ապա ֆինանսավորել, այսինքն եթե կրիպտոից բացի ինչ է, էլի վեք իրեքը, որովհետեւ իսկականից սենց անդադ ով խոսումա վերջը մեկը գալիս են կրիպտոին։ Նայ, միանգամից այդ հարցիդ էլ պատասխանեմ սքեյլինգի եւ այլոնի վերաբերյալ։ Եթե այդ տարբերությունը մտածելակերպի բլոքչեյնի մեջ ու Web3-ի մեջ, հա, բլոքչեյնը իրանով դանդաղ է, առավելություններ ունի բան, բայց դանդաղ է։ Web3-ը չի նշանակում անպայման բլոքչեյն։ Այնտեղ կան ուրիշ չեյներ, որ իրանց բլոքչեյն ենք ասում, բայց ինքը DAG ացիկլիկ գրաֆ է, էլի, բլոկերի չեյն։ Իրա իմաստը, բայց նույնն է։ Վստահ եմ բոլորդ Web3-ական մի հատ բանի մասին լսել եք ու օգտագործել եք, բայց այն ժամանակ հենց ոչ տերմինը կար, ոչ մտքներով անցել էր։ Դա torrent-ն է։ Web3-ի շատ կարևոր կոմպոնենտներից մեկը։ Հստակ օրինակ, որ երբ որ Web3-ը ստանդարտ լուծումներից արագ է աշխատում, այսինքն սերվերից, Google-ի սերվերներից ինֆորմացիան քաշելուց շատ ավելի արագ է աշխատում torrent-ը տեսականորեն, որտեղ դու մի տեղից քաշելու փոխարեն մի քանի տեղից ես քաշում, նույն ձևով բաշխում ես։ Ինքը Web3-ի հիմնական մասերից է, ու Web3-ը իր մեջ շատ ու շատ այնպես մասեր ունի։ Ինչի ինքը առանձին չէր աշխատում, որտեղ օքեյ, երբ որ ֆայլ ես սկսում բաշխել torrent-ով, դու բարեգործություն ես անում։ Չկար մեխանիզմ մարդկանց դրա համար incentivize պարգևատրելու։ Կար, բայց իրանց խափեր էր լինում։ Հիմա դա, որ կպցնում ես արդեն իսկ blockchain-ի հետ, Bitcoin-ի, Ether-ի եւ այլնի, որ այդ քո գործողության համար դու պարգևատրում ես կրիպտոյով, ոչ մեկ չի կարա այդ օրենքները փոխի, անպայման ստանալու ես, block չես լինելու, խարդախության ձև չկա։ Ինքը սկսում է աշխատել։ Այսինքն Bitcoin-ը ու հետո ուրիշ blockchain-ները գալով այդ Web3-ի հիմնական ողնաշարը դրեցին, որպեսզի ամեն ինչ աշխատի։ Torrent-ներ, այտենց լիքը օրինակներ կարելի է բերել, որ ինքը ավելի scalable-ա, քան Web2-ը։ Օրինակ cluster-ային հաշվարկները, հա, ինչ որ բարդ հաշվարկներ պետք է անեք, render պետք է անեք։ Հա, կարելի է ուղարկել, չգիտեմ, Amazon-ի server-ի համար ու charge լինել, ու կարելի է ուղարկել միլիոնավոր մարդկանց համակարգիչների վրա, որ ուղակի միացած են բաշխված անում, այդ նույն բանը անում է շատ ավելի էժան, շատ ավելի արագ։ Նույնը file storage-ները։ Փոխանակ պահել, ասենք, Amazon-ի server-ի վրա վճարել $10, կարելի է պահել blockchain Web3 server-ների վրա, որտեղ մարդկանց համակարգիչներում է պահում, իրանք են ստանում այդ գումարը, արանքում ոչ մեկ չկա, որ աշխատի, դրա համար $10-ը տեղը $1 էս վճարում։ Սրանով Web3-ը միանշանակ ավելի ձեռնտու, ավելի արագ, ավելի scalable եւ այլն։ Հա՞։ Դուրտեկա։ Ընդդիր։ Բայց այս ամեն ինչը զարգացնելու համար մեկը փող է պետք, ու հիմա Արեքին հենց էլի սենց շատ շատ օրգանիկ է խոսում, հենց սիրուն անցնում եմ էլի հարցերով։
Հիմա ես որ Coinstats-ը բացում եմ ամեն օր, այնպես շատ ողբերգական պատկեր է, հիմնականում շատ կարմիր։ Կարմիրը ողբերգական աճող է։ Այսինքն ընդհանուր առմամբ կրիպտոյի աշխարհում ինչ որ այնպես դեպրեսիվ վիճակ է, բայց ոչ միայն կրիպտոյի, հա, այսինքն դեպրեսիվ ֆինանսական շրջան ենք մտնում, որը այնպես տարբեր հաշվարկներով չգիտեմ ինչ կան կտեվի, ենթադրվում եմ, որ առնվազն 1-2 տարի կարող է աշխարհը մտնի հերթական այնպես մեղմ ասած ստագնացիայի, ավելի շուտ երևի ռեցեսիա սկսվի, եւ այլն։ Հիմա շատ կախված է նաեւ աշխարհակարգական իրավիճակից եւ այլն, բայց օրինակ ես տեխնոլոգիական զարգացմանը սա ռեալ խփելու, այսինքն ռեալ այդ Web3-ը լրվելու է հիմա, որովհետև ընդհանուր ճգնաժամը թե էնթուզիազմի վրա գնում է։ Հա, Web3-ը չի լրվի, բնականաբար ավելի դանդաղ ամեն ինչ կգնա առաջ, որտեղ փող, որտեղ ավելի արագություն, ստարտափերը ավելի քիչ են fundraise անելու, ավելի քիչ փող են fundraise անելու, ու fundraise անելու ընդհանրապես հիմնական նպատակը որպեսի արագ զարգանա ստարտափը, բնականաբար դանդաղ է գնալու, բայց գնալու առաջ մարդիկ դեռ լիքը փող ունեն, որ շարունակեն աշխատել ու զարգացնել այդ ոլորտը։ Մի քիչ հետ գնամ այն մյուս հարցին, որ ոնց ապաֆինանսավորենք։ Չենք կարա, որտեղ մենք կապիտալիստական աշխարհում ենք ապրում, ցանկացած բան ֆինանսավորված է մեր մոտ, մեր կյանքերում ստիպված, ու այդ էկոնոմիկայում, Web3-ի էկոնոմիկաներում պետք է ինչ որ ֆինանսական ինսենտիվներ, ոնց է այն ինսենտիվ, շարժառիթներ մարդկանց, որպեսզի մասնակցեն։ Հիմա որ վաղվա Google-ի որոշ government-ի mass դուլինես, բնականաբար քեզ ֆինանսական շարժառիթ է պետք, որ ժամանակ գոնե ծախսես, հասկանաս ես ինչ թազաօրենք են հանում ես նոր Google-ում, որ քվիարկես անցնի թե չէ, թեկուզ քո լինի, ասենք ունենաս 0.1 ինչ որ coin, այդ ինչ որ նոր համակարգի։ Բայց հա, իսկ կրիպտո մարկետը հիմնականում տենց սեզոնալ բարձրանում իջնում է, որը որ էլ ավելի ավատացե վիճակը ընդհանուր այդ մակրոէկոնոմիական խառը վիճակներով, բայց շատ լավ հնարավորություն է այն մարդկանց համար, ոնց որ ավել ժամանակ ունենք մենք բոլորս, մի քանի տարի եւս հասկանանք ես ինչա Web3-ը, ու էլ ավելի լավ product-ներ սարքենք, չգիտեմ, թեկուզ մենք լավ մասնակետ դառնանք այդ ոլորտի։ Իրականում ու ինչի է Web3-ը հենց անունը Web3, որտեվ հիմնականում աշխարհի ամենախելացի մարդիկ համաձայնեն, որ ոնց որ այդ է հաջորդ վերսիան լինելու ինտերնետի, ու տասնյակ հարյուրավոր միլիոններով ինվեստմենտներ են լինում կամփանիների մեջ այդ ոլորտը զարգացող եւ այլն, ու լինել հիմա այս ոլորտում շատ մեծ առավելություն է տալիս, որտեղ պատկերացրեք, եթե դուք լինեիք, չգիտեմ, web developer 1999 թվականին, ասենք, աշխարհում 10,000-ից մեկը երևի կլինեիք, ու բնականաբար մասնագետները այս ոլորտում էլ շատ քիչ են աշխարհում, համարյա չկան, բոլորը զբաղված են, ու հնարավորությունն է ուղղակի սովորել, իմանալ, մասնագետ դառնալ, ու նոր արդեն մտածել ինչ-որ ինովացիա անելու հետ կապված։ Բայց հա, նաև ուզում եմ ասեմ, այս շուկայի ցածր լինելը նաև շատ մեծ լավ ֆինանսական հնարավորություն է ինվեստ անելու, ու հենց այդ մտածելակերպով ինվեստմենտ ոչ թե ինչ-որ տրեյդ անենք արագ, հեսա երկորում $100 աշխատենք։ Okay. Ես հենց մի հատ խուժան բան անեմ, Նարեկի հետ մի քիչ չհամաձայնում, բայց հարցը տամ Անդրանիկին։ Ну, համաձայնել չհամաձայնելու հարց չի, բայց որ ասում ես կապիտալիստական աշխարհը, բան չունեմ ասելու, բայց եթե Web1-ը հիշենք, զարգացումը, ապա այնտեղ շատ բան արվում էր ուղղակի հավեսի համար։ Հիմա եթե ստարտափը ինչ-որ պրեսի 100,000 չի վերցրել, իրանք տենց համարում են, որ իրանք լուզեր են, ու մնացածներն են տենց իրանք դարձնայում։ Չէ, մի հատ ուղումը ցնեմ ստեղ, այդ ստարտափեր եւ այլն, հա, բնականաբար փող է պետք, որ մի քիչ զարգանան, ու հիմա էլ ասենք շատ
ստարտափեր կան, ենթուզիազմի հաշվին զարգանում են։ Ավելի շատ այդ էկո համակարգում բլոկչեյնի, որպիսի մասնակիցները ինսենտիվներ ունենան, իրանց պետք է ինչ-որ միակ ձևը, որ մտածել են, ֆինանսականն է, մեկը ինչ անում ես, այսօր պրոյեկտները շատ փողի հետ ավելի կապված են, սկսած հոգեբանորեն, որովհետև այսօր միջին, գիտենք, դիվելոպերը չի ուզում քիչ փող աշխատի, ոչ մի ձևով, հա, շատ ավելի քիչ են դենց մարդիկ, քան առաջ, ակնհայտ ինչ-որ ծերունդներ փոփոխություն ա եղել, էլի, հիմա հողը նախտ կիչ ալնելու։ Հիմա մարդիկ մեկա վեբ իրեկը զարգասնելու են, թե կանսերվացնեն, սպասեն մինչև նորից անորմալ վիսիները գալու են ու անկապ բաներ միլիարդներով առնեն ու իրանք նորից հողի տակից դուրս գանել է։ Здесь нужно в первую очередь сравнить, например, когда развивался веб-1, экономика не была в такой предрецессионном состоянии, там в основном западная экономика. А сейчас, если говорить, то... Ну, рынок... я поправлюсь, например, когда веб-2 да. развивался, как раз была... Я про веб-2. Слово не надо назвать, но тоже была рецессия. Да, 2008, 2009, 2010. Тоже было плохо, но развивалось. Здесь, да. здесь очень важно отметить не начало и там не события, да. а результат. Результат еще тогда научил всех, что нужно быть максимально гибкими. Если, например, те люди, которые привыкли там вот за последние года получать там стартапы достаточно большие деньги от английских инвесторов и различных фондов, то сейчас эта ситуация будет меняться. То есть денег станет меньше, проектов станет не меньше, потому что все хотят работать, зарабатывать, что-то придумывать, но денег станет меньше. Соответственно, те люди, которые там их не получат, они просто будут вымываться, и там они будут гибко либо перестраиваться, либо просто исчезать. И здесь вопрос не стоит в том, что там все остановятся и будут ждать, пока там ситуация как-то нормализируется. Наверное, правильно сказать, что ситуация очень такая, как бы зигзагообразная, она может просто в другом направлении развиться. И здесь, если говорить про развитие Web3 в целом, там вот, который подразделяется, там, например, внутри на различные блокчейны, зависит от того, насколько каждый из блокчейнов или там самый ведущий проникнут, в принципе, в повседневную жизнь. То есть вот в ближайшее время покажет, если, например, там завтра все будут там недвижимость покупать через блокчейн, приобретая какие-то NFT, там показывая QR-код как право твоей собственности, то, соответственно, в этом направлении, если это будет развиваться, в этом направлении там, ну, какие-то будут привлекаться и деньги. И Web3, может быть, от этого быстрее будет развиваться. Если там повседневная жизнь покажет, что применения этому сейчас нету, или это требует больше денег, чем там обычная какая-то фиатная жизнь, то и, соответственно, Web3 сможет там завернуться и там будет как-то конвертируется во что-то другое. Я думаю, что в любом случае какие-то проекты пропадут, будет в каких-то местах стагнация, кого-то спугнет там нынешнее состояние рынка, и там наиболее неустойчивые игроки уйдут, но в целом ситуация была прежде такая, когда там ну, рынок в депрессивном состоянии был, и просто какие-то проекты ушли. И люди некоторые снизили свои финансовые требования. Например, там почти многие сейчас представители постсоветского пространства, которые год-два назад уезжали за рубеж или там в той же самой России, получали 10-15 тысяч долларов за development и там за крипто-девелопмент, то сейчас они просто снизили в 2-3 раза свои требования и продолжать дальше работать, потому что ситуация поменялась. Они не могут на те же самые условия претендовать. И то же самое и других будет проектов касаться. Merci. Շարունակելով թեման, ընդհանրապես Web3, blockchain, crypto, եթե վերցնենք, իրականում end user-ները քիչ են, որոնք ընդհանրապես ինքնուրույն կարողանում են այս ամենի մեջ մտնել, հա? Կրիպտո այնտեղ քսակ բացել, բանանել, շատերի համար այդ ինչ-որ այնտեղ կատաստրոֆիկ բարդ երևույթ, հա? Նույնն էլ կիրառման տեսանկյունից, արդեն ոչ թե անհատի տեսանկյունից, այլ օրինակ նույն պետությունները, հա, ենթադրենք Վրաստանի կադաստրը քանի տարի բլոկչեյնի վրա, բայց դեռ չի որ այդ ինչ-որ համատարած բանա, օրինակ ըստ քեզ որ ոլորտնա, որը ամենաարագ ադապտացվողը կլինի ու այդ Web3-ի տեխնոլոգիաները ամենաարագը կմտնեն կդառնան առօրյական, հա, Անդրանիկի ասած։ Շատ լավ հարց է, շնորհակալություն։
Բայց կոնկրետ խնդրի մասին մի քիչ խոսեմ, այդ շատ կարևոր խնդիր է իրականում, որովհետև մարդիկ երբեք չեն ուզենալու օգտագործեն ինչ-որ բան, որը որ անելու համար, ասենք 100 հատ քայլ է պետք անել, դու հեռախոս չէիր օգտագործելու, եթե տենց մի համար հավաքեր, մի հատ պիտի ուրիշ պարոլ հավաքեր, մի հատ պիտի միտեղ սայն անել, միտեղ պիտի ուղարկեր, շատ բարդ է, ու ինքը շատ մեծ բարդություն էր ստեղծում յուզերների համար. Ճիշտն ասած, հիմա որ ազնիվ լինեմ, ինձ թվում է բլոկչեյն ոլորտում մարդիկ, ովքեր որ կրիպտո են օգտագործում, հիմնականում օգտագործում են տրեյդինգի համար, օգտագործում են DeFi-ի համար, DeFi-ի համար, որ շատ կոնկրետ նոր տերմիներ չմցնեմ, կոպիտ ասած, ոնց որ առանց բանկերի վարկ տալու կամ ավան դնելու համար, հա, օրինակի համար, հիմա մեր ընկերությունը, բանը, երկու տարբերակ ունենք, երկու տարբերակն է կարանկանենք, մենք մեզ liquidity-ա պետք, այսինքն ինչ-որ կապիտալ է պետք, որ ներդնենք միտեղ, հիմա այդ կապիտալը ես կարամ գնամ նույն ձև, ասենք չգիտեմ, Ineco բանկին ասամ ինձ վարկով փող տվեք, բայց այդքանը անելու տեղը մտնում մի երկու հատ կլիկ եմ անում, բլոկչեյնով միանգամից վարկը ստանում եմ, հա, այսինքն բացի դրանից չգիտեմ ճիշտ ասած, լուրջ չգիտեմ, այսինքն շատ շատ բարդ կլինի ենթադրել, թե ինչ այնելու, այսինքն օրինակ NFT-ները չեմ սիրում, ինչու ներվայանում եմ NFT-ներից, բարդ է, պամիդորը դա բան է, ասպա պամիդոր սիրում ես, ուտել չէ, բայց նենց հա, հիմա կոմդ հա, հիմա ու հենց այդ յուզերների խնդիրներից անդրադառնալով մի քիչ միանգամից ես հարցնեմ, փոխանցեմ Սիփանին, ստեղ մի հատ Սիփանը կակրած բան ասաց, ինչ ասաց, ասաց 4-5 օրը 1 10 միլիոն կորցնում են, չէ՞, 10+ միլիոն, հա, ստեղ այդ յուզերները, քանի որ բարդ է աշխատելը, հա, այդ ամեն ինչ, այդ մի քանի բան պիտի track անես, մի քանի բան պիտի իշես, ինքը լիքը security խնդիրներ է ստեղծում, հա, գիտեմ քո private key-ը որտեղ պահես, էս որտեղ անես, այն որտեղ պահես, ու Սիփանի ասածը, որ ասենք 10 միլիոն կորցնում են, ես ամեն դեպքում կարծում եմ ինքը core technology-ի պատճառով չի, էլի, հա, այսինքն հեսա Սիփանը կպատասխանի ու թողենք իրան շարունակի, բայց հիմնականում core technology-ի պատճառով չի, ու իմ հարցը հետևյալը կլինի, ես գիտեմ, որ դուք ոնց որ շատ ավելի շատ տարիներ web2-ս եք թեստարել, web2-ի security-ով եք զբաղվել, մենք կպատմեմ մի քիչ, ասենք ինչով է web2-ի security-ով զբաղվելը տարբերվում web3-ով security-ով զբաղվելով։ Այս է web3-ը, որ մեկ էլ մոդերատորը ուրիշ մարդ է դառնում։ Decentralization։ Ապա կենտրոնացավ անմիջապես։ Շնորհակալ եմ հարցի համար։ Web2-ում համ ավելի բարդ է, համ ավելի հեշտ է աշխատել security-ի։ Հեշտ է, որովհետև կան կանոններ, հեշտ է, որովհետև ամեն ինչ հասկանալի է, հեշտ է, որովհետև նոր vulnerability type տարիներա չի հայտնվում, որտեղ գիտես ինչ կարա սպասես, գիտես ինչ կարա սպասես, ինչ ակնկալիքներով կարաս վերջացնես քո pentest-ը կամ քո ֆիրմայի անվտանգ process-ներ կարգավորելը, հա, web3-ում դքան էս չի, որովհետև նույնիսկ product-ները դեռ դքան էլ հեշտ չեն օգտագործելու համար, ասենք minting, staking, LP, այսինչ բան, ինչեւ մա ես եմ հազիվ հասկանում, էլի սովորական մարդուց չի կարելի պահանջել, որ ինքը վրազ այդ ամեն ինչը հասկանա։ Ու պետք է հասկանալ, որ այդ premature լինելը web3-ի, ինքը ամենուրեկը, համ անվտանգության տեսանկյունից, համ լիքը չար մարդկանց, որ զբաղեցրել են շուկան, հա, ասենք, ինչի web3-ում կա լիքը ֆինանսական պիրամիդա, web2-ում այդքան չկա։ Կա, 10 տարի առաջ web2-ում էր այդքան։ Ու այն ամեն ինչը ինչ որ կատարվում է web3-ի հետ, այդ արագացված fast forward-ի վրա մենք անցնում ենք այն նույն ճանապարհը, որը անցել է ցանկացած ուրիշ ֆինանսական շուկա, ցանկացած ուրիշ էկոսիստեմ։ Մենք ուղղակի անցնում ենք դա շատ ավելի արագ, նրա համար ոնց որ լյուբոյ ստարտափ, հա, կամ դարի unicorn կամ fail it fast։ Հիմա արագացրած է web3-ը, կամ արագ fail-ը անելու, կամ մյուս ապագան է, էլի։ Ես երկուսն չեմ բացառում, իրականում երկուսն չեմ բացառում։ Հետաքրքիր է, как մինիմում наблюдать за всем этим։ Okay. Դե հիմա, քանի որ սախ սկսեց փոխվել արդեն, ապա կենտրոնանալ, մի հատ էլ ավելի ապա կենտրոնանանք, ես ուղղակի 7 րոպե լրիվ բաց ուղղակի թեման ասեմ, ըստ ձեզ Հայաստանին հետ կապված ինչ խնդիրներ կան այս ոլորտում, որտեղ խնդիրները շատ-շատ են, սկսած նրանից, որ գրկա հասկանանք այդ ինչա, ու ինձ մի լսեք
փորձենք ապակենտրոնացված, այդ տեսնենք կարողանանք իրար չխանգարելով, բայց բաց։ Հա։ Կարամ պատասխանեմ, արդյոք։ Ես հեսա մի հատ եմ միկրոֆոն, ոնց մի հատ եմ միկրոֆոն։ Հա։ Հա։ Չէ, լուրջ մեծագույն ռիսկ կա Հայաստանի համար հենց հիմա, այդ ռիսկը կայանում է ռեգուլյացիաների բացակայության մեջ, այդ ռիսկը կայանում է դրա մեջ, որ Հայաստանը շահագործում են, ով չի անարում։ Դրսից ռուս նարկոտրաֆիկի փողերը, չգիտեմ, Գիդրայի մասին ով է լսած այդտեղ, նեմեցները փակեցին։ Ո՞վ է հաճախորդ եղել Հիդրայի, ճիշտ է։ Պետք չի հաճախորդ լինել, բայց ամենամեծ թմրանյութների խանութը, որը Ռուսաստանում էր, գերմանացիք մի 2-3 ամիս առաջ սերվերները գտան, անջատեցին եւ այլն եւ խանութի տերերի 100% գումարը պահում էր Bitcoin, Ethereum եւ ոբշե ինչ որ մի բանի միջոցով։ Ու հիմա բավականին խնդիրային է դառը զարգացած, ու չգիտեմ, զարգացած չասեմ, Եվրոպայում կամ US-ում կրիպտոն առանց հարկային դաշտ մտնելու սարքել քեշ կամ քեշը սարքել կրիպտո եւ այլն դրա համար սովորական հայկական Երևանի կենտրոնում գտնվող կամ երրորդ մասում գտնվող ինչ որ OTC exchange-ի մոտ գալի հարցնում են 13000 Bitcoin ոչ մանրենք։ Ու որ հասկանաք, այդ գումարը չի էլ մնում Հայաստանում, ինքը մանրվում է ու գնում է հերուտեղ։ Yeah, ֆուրերով է գնում հերուտեղ։ Կամ հակառակը քեշը կեղտոտ բերում են, ստեղ սարքում են կրիպտո, կրիպտոն արդեն երկու կլիկով ուղարկում են ու ուզում են, то ստեղ ես տեսնում եմ, որ գիտես չէ, որ ստեղ ռոստիկանալներ, սա որպես հանցագործության մասին հաղորդում էր ելնելու ու քեզ ես մի անգամ տենց քաշվել եմ պրեզենտացիայի ժամանակ բան եմ պատմել տեղում, բախտս բերեց, պարզվեց փոքր գումարեր, շեմը չէր անցել, քրեական գործ չէին կարող հարուցել, բայց ստեղ 13000 Bitcoin է։ Չէ, այդ լուրջ դեպք է, այդ իրականում ես չչափազանցրեցի, այդ իրական դեպք է։ Բայց ես դրա հետ կապ չունեմ, լսել եմ զուտ։ Ժողովուրդ կա ռիսկ։ Ինքը Silk Road-ում աշխատել, Հիդրայի կապ չունի, հա։ Կան ռիսկեր, որոնց հետ պետք է պայքարել, ու կան opportunity-ն ոնց է կներեք։ Հնարավորություններ։ Ու կան հնարավորություններ, որոնք զուտ, չգիտեմ, մեղք ենք գործելու, եթե բաց թողնենք մեր փուճուր ազգով հիմա, էլի։ Կարանք լուրջ բինգո բռնենք ստեղ, իսկ մեր ողով չէ, երկար տարով։ Հա, Սիպանի հետ շատ համաձայն եմ, ես չգիտեմ, կարող է Հավայում համաձայն քո հետ։ Հիդրայի հետ կապ ունես։ Հա, ինչև է, այդ ռեգուլացիաների մասով ես հետո մի քիչ մտածել եմ, կարկրած մենք այդ Web3 Foundation-ով ենք շատ խոսում, ես օրինակ մի քիչ ավելի կոնսերվատիվ կողմ եմ վերցնում այս հարցի, ու այսինքն փորձում եմ մտածել սենց, հա, մենք հələ ոչ մի հատ նորմալ երկիր չենք տեսա, ովքեր որ սենց full խոսքը կներեք, էլի խոսքը գնում է օրինակի համար Bitcoin-ը սարքել legal tender, Ethereum-ը սարքել legal tender, այսինքն որ կարանաս տաքսին Bitcoin-ով վճարես կամ ինչ-որ ծառայություններ Bitcoin-ով առնես, ոչ մի նորմալ երկիր չկա, որ դա full realization-ով, ասենք մի 10 տարի տենց աշ, մի հատ տենց El Salvador կա, ասված գիտին դա ինչա կատարվում, բայց ոնց որ չկա մի հատ պետություն, որ դա արելա ու 10 տարի կարանք նայենք, տենանք ոնց արա, հա, ու ես չեմ կարծում, որ մենք գտնվում ենք պոլիգոն չենք, էլի ամեն դեպքում մենք ոնց որ պոլիգոն չենք, ասենք եկեք գիտես ինչ կա, սաղ թողենք, բացի թողի թողենք, ինչ ուզում են թողանեն, ու հետո մեկ էլ 5 տարի հետո հասկանանք, որ առանց այդ տնտեսությունը լավ վիճակում չի, մի հատ է ինչա ուզեցել ենք ցենս խաղեր տանք, մի հատ էլ բաբշե վարենք տվե։ Այսինքն ինձ թվում է այս հարցում շատ կոնսերվատիվ դեր պետք է վերցնել, ու այդ դերում պետք է օրինակ Սիփանի ասած դեպքերը շատ արագ բացահայտել ու շատ խիստ վերաբերվել այդ բոլոր դեպքերի հետ, որովհետև ասենք 13000 Bitcoin-ը դա Հայաստանի բյուջեի համար է մեծ թիվ, էլի։ Այդ ու վտանգավոր է այդպես բաները թողել, որ մեր երկրում լինի։ Հա, դուք ինչ եք կարծում, օրինակ ինչ պետք է անենք։ Հա, Սամվել ջան, դուք ինչ եք կարծում։ Շատ լավ հարց է, մոդերատորի շնորհակալություն։ Իմ կարծիքով կարելի է, չէ՞, հարգարժան մոդերատոր, հաջորդը դու ես։ Իրականում ոնց ֆորմենք ռեգուլյացիաների խնդիրը, որովհետև
Եթե չես ռեգուլացիաները անում, ստեղ չեն զարգանում ստարտափներ այդ ոլորտում, մասնագետները ամբողջ աշխարհում են շատ քիչ, ստեղից գնում են, կամ չեն էլ առաջանում, չեն բուծվում, այսպես ասած, ու մենք տեխնոլոգիական աճից դուրս ենք ընկնում, ու այս են հարցն է, որ շատ արագ կարելի է դուրս ընկնել, ու հակառակը շատ արագ կարելի է ներս ընկնել, ստեղ բեսանդ արագ է զարգանում այս ամեն ինչը, ու եթե տենց թողենք, որ այս մոխրագույն գոտում մնա ամեն ինչ, ավելի տրամաբանական է, որ կգնա հեշտ հունով, հեշտ հունն էլ վատն է, այսինքն հիդրայի փողերը բերելու են ստեղ ան քեշ դարձնեն, հանեն, ու այդ ամենահեշտն է, այդտեղ լիքը փող ես աշխատում, ոչ բան չես անում, ոնց որ Լիբանանում վաղթին գյուղատնտեսությունը ամբողջը նստեց պլան աճացնելու վրա, հա, գյուղացիք ամեն ինչ թողեցի, Աֆղանստանի մասին չեմ խոսում, ու վերջ, այդ ոչ մի ուրիշ բան չես կարող զարգացնել, ու ինքը հեշտ է փողաբերում, ամբողջ հողը գնում է դրա վրա, ես էլ շատ հեշտ կարող է սաղ բլոքչեյն, այսինքն սմարթ կոնտրակտ, սաղ մի կողմ թողեն, սաղ սկսեն զբաղվել կոնկրետ հող մանելով, մենակ են ամենատապակ ձևով, հենց որ տենց, ու ինձ թվում է արդյոմը ինչ-որ լիքը անդատ բանա ուզում ասի, ու մենք իրան չենք թողել։ Չէ։ Հա, չէ։ Ընդհանուր նայք ժողովուրդ ոնց է, մենք մեր ոնցով ենք չէ մեկը, ուրեմն Սիփանն էլ, Արամն էլ, Սամվելն էլ Մարտիրոսյան, բան են, ծուր ևանգելիստ են վերբերեք, բայց իրանց ասած ընդհանրապես ես համաձայն չեմ իրանց հետ։ Եթե ինչ-որ մեկ ուզում է փող բերի լվա Հայաստանում, թող բերի լվա, հա, մեզ կաբան չի լսում, մեզ ենթադրենք, մենք պատերազմական երկիր ենք, մեզ շատ ֆինանսներ է պետք, ու ինձ ընդհանրապես մեկա Հիդրայից է գալիս այդ փողերը ստեղ լվացելու, թե ուրիշ տեղից։ Եթե մի քիչ այդ էքստրեմիստական բանից մի քայլ հետ գանք, կարելի ասել հետ Ալ-Կայդան է, ութ քայլ հետ գանք, գանք ենք այդին, որ համաձայն են տղերքի հետ, որ լիքը հեշտ փողեր կա աշխարհում, որ կարելի էր աշխատել, ու այլ հավասար պայմաններում Հայաստանը երբեք չէր կանալու այդ փողը, հա, 10,000 հոգի ռուս է կա Հայաստան, հետո 100,000, ընդեղ շատ ավելի մեծ փողեր կա, ու այդ փողերը աշխատելը հեշտ է, ու այդքան էլ բան չի էլի, ապօրինի չի, դրա համար մեզ պետքա մի քանի հատ օրենսդրություն, իսկ օրենսդրությունը հիմա պատրաստվում է ԿԲ-ով եւ այլնով, մենք վեբ 3-ով իրանց կոնսուլտանտ ենք եւ այլն, բայց պետքա ճիշտ հասկանանք, որ իրանք վերցնելու են ամենախիստ օրենսդրությունը, որ Հայաստանը ոչ մի խնդիր չունենա, ոչ մի փող չլվացվի, որի արդյունքում Հայաստանը այդ մեծ փողերը, որ ասում ենք, չի կարող աշխատի, հա, օրինակ ասենք էքսչեյնջները ռեգուլեյթ անելու կամ կրիպտոկարենսիները թողելու, որ լրիվ ազատ մուտք ու ելք ունենա եւ այլն։ Հիմա այդ regulation-ները ավելի լավ դերելու համար մեզ պետք է ձեր օգնությունը։ Ինչ անում Web3 Foundation-ը։ Մոտավորապես տենց, մտնում եք web3.am, ընդեղից հղումը կա, էլի, օրինակ հիմա կա Crypto and Blockchain Armenia Telegram group-ը, ընդեղ հազար քանի հոգի է Crypto and Blockchain-ով զբաղվող, իսկ ասենք մեզ պետք է մի 10,000 հոգի Web3 գրուպայում, որպեսի հետ բրթենք պետության վրա, որ այ այսքան մարդ կա, այսքան օպերա ուժանում։ Բացի դրանից պատրաստվում ենք հիմա արդեն կուրսեր ենք անելու Web3 սովորացնենք, բացի դրանից պետքա օգնենք ստարտափներին Web3-ական fundraising անենք, նույն ինքը Արամը, որ տենց բաները խոսում, ինքը Layer Swap-ը շատ մեծ ֆինանսավորումներ հավաքելու փորձ ունի, պլյուս blockchain-ական application-ներ գրելու եւ այլ, մեր փորձով իսկ փորձենք Հայաստանում այդ սֆերան այնպես զարգացնենք, որ ստիպված օրենսգրությունը մեր ուզած ճանապարհով տանեն ու հավելյալ փողեր գա Հայաստանում։ Ես կատակը մի կողմ օրենսգրություն բառը դուրս շատ է գա։ Այդտեղ մի հատ հենց շառունակեմ Արտեմ ջան այդ քո ասացի վերաբերյալ, նայ օրինակ։ Այդտեղ մեզ գումարներ իրականում մենակ լվալու գումարները չէ, այսինքն հա, չոր գումարներ, չոր գումարներ կան, հա, օրինակ Layer Swap-ի օրինակը, օրինակ CoinStats-ի օրինակը, իրանք բավականին մեծ գումարներ են ստե հայկական ստարտափների համար ու Հայաստանի համար մեծ գումարներ են ընդհանրապես, նույն ասենք Սիփանենց օրինակը իրան ստարտափով, այսինքն ստեղ նաև հնարավորություն կա հենց այդ venture-ային ֆոնդերի գումարները բերել,
որը որ ինչ ռեգուլյացիա ուզում են թողանեն, ասենք ինչ ուզում են թողանեն, մեկը սա ոնց որ Coinstats-ը տեխնոլոգիական ընկերություն է, LearnSwap-ը տեխնոլոգիական ընկերություն է, Access-ը տեխնոլոգիական ընկերություն, այսինքն դա մեզ ոչ մի ձև չի խանգարում, իրականում շատ լավ կլինի, որ նարեք ասի օրինակ ռեգուլյացիաները ձեզ ինչով են խանգարելու կամ չեն խանգարելու։ Հենց այդ էի ուզում ասել, իրականում տենց ստարտափերին ոչ մի բան էլ այդ ռեգուլյացիան, որտեղ ավելի շատ դա երևի մարդկանց ֆինանսական ինչ-որ շրջանառության համար է, իսկ մեզ ոչ տենց օգնելա, ոչ է խանգարելա ռեգուլյացիայի բացակայությունը, այնպես չի օգտվել ենք, որ ռեգուլյացիա չկա, բայց որ լինի ինչ-որ օգուտ ալինելու մեզ, ճիշտ ասած, որտեղ մենք ու encourage կանեն բոլորին աշխատեն մեծ շուկայի վրա, ոչ թե Հայաստանի շուկայի վրա, որտեղ տենց փոքր է, իշքան է տենց փորձես ստարտափանել, շատ փոքր է շուկան աճելու համար, ու այդ նույն effort-ը եթե դնես մեծ շուկայի վրա, reward-ը շատ կլինի, ու հա, տենց ստարտափերի աճին հիմնականում կօգնի ինչ-որ education-ը, ոչ թե ռեգուլյացիան եւ այլն։ Ռեգուլյացիա լիներ, նա չէ, ստարտափերը դեռ ծնվելու էին կրիպտո շատանային, բայց հիմնական խնդիրը, որ մարդկանց մեծ մասը Web3 blockchain, գիտի մենակ այդ Bitcoin-ն է, ու առնում ես, հետո թանգանումը ծախում ես, հարստանում ես։ Բայց նրիվ նոր ոլորտ է, ու աշխարհում մեծ մասը, իրականում աշխարհի VC-ների, ֆոնդերի հավատում է, որ այդ ռիսկին գնացել է իրանց ոնց որ փողերով, որ դա ապագայի ոլորտն է, ու ինչքան շուտ մտնենք այդ ոլորտի մեջ, տեսնենք այդ ինչա ոնց է աշխատում, այդքան լավ։ Ու լավ է այն այդ ոլորտի մտնելը շատ հեշտ է։ Blockchain-ի այդ ու բաներից մեկն է, ոնց որ այդ vision-ներից մեկն է, permissionless-ությունը, ու իրական permissionless է մտնել այդ ոլորտ, եթե, չգիտեմ, պատկերացեք, ուզում եք վաղվա Facebook-ը սարքեք, հիմա ինչ ոնց կա Facebook-ը, կարա կոպի անեք, վրեն ինչ-որ լավ բան ավելացնեք, այդքան բաց է, ու անկախ նրանից դուք ով եք, որտեղ եք գտնվում, մենակ ինտերնետի access է պետք, ու գիտելիք էլի ոնց այդ աշխատում ու իդեաներ։ Я считаю, что все-таки рынок здесь должен быть и сфера зарегулированы по двум причинам. Первое – это инвестмент и приход других зарубежных компаний. Я могу там по собственному примеру сказать, есть крупные компании, которые выпускают холодные кошельки, Ledger. Если бы здесь были приняты какие-то регуляторные нормы по там, признанию крипты и по юридическому статусу ее, то они бы, скорее всего, как минимум R&D-офис бы здесь открыли. Это один из примеров. R&D-офисы, хамар регуляция, ничего опять. Они связаны с производством с этих кошельков, это их внутренние нормы, это не наши, то есть как бы для нас, как для обывателей. Еще раз, это их внутренние нормы, как бы они связывают это с регуляцией внутри страны. Здесь мы должны брать пример. Роджан, есть серьезный ключ регулятор проблем, а у нас евразесов криптографик инчурбанер аркельваца. Հենց այս ներդրումն ու դու կարող անգրես ԱԱՑ-ը։ Ну, это уже ասեմ, լիքը տես տարօրինակ հարցեր են առաջանում, էլի։ Здесь мы должны брать пример там не со стран, которые там достаточно безумно себя в этом направлении ведут, типа там Сальвадора, который скупает биткоины. Есть там страны, которые похожи по геополитике, например, как там Сербия, там, в принципе, мы можем какие-то почерпнуть знания и вот эту вот ситуацию перенести сюда и ее вот в нужном ключе для нас зарегулировать. И второй нюанс – это безопасность. Когда вот эта вот безопасность перейдет в как бы в обычную жизнь, и там вот, например, даже через нас, через коллапсский терминал, люди там используют их для того, чтобы переслать деньги из другой страны, типа Америки, сюда, и здесь их обналичить. Мы не претендуем там на там, монополию там как-то прервать банковские какие-то переводы, но в то же самое время человек понимает, что там это быстро, безопасно, это проникло уже в их жизнь. Как бы. И нужно понять, что там, если мы завтра это зарегулируем, человек еще больше станет верить вот в этот способ, и у него появится как минимум такая типа мини-альтернатива и конкуренция банкам, и может еще и в других сегментах это появится. Поэтому чем раньше мы придем к вот этой регуляции, тем легче будет работать именно с точки зрения безопасности, потому что, может быть, вымоются вот как раз-таки те субъекты, которые занимаются перегоном очень больших денег, потому что там, если мы говорим, например, про работу с криптовалютами и использование ее потом там в обычной нормальной жизни, то человек не может там десятками тысяч, например, там те же самые биткоины туда-сюда гонять,
сеть, сразу понятно, что там, ну, они, как ребята говорили, не оседают в стране, они уходят куда-то дальше. Всем все ясно сейчас, в нынешней ситуации большое количество денег уходит из России, и оно приходит сюда, и оно уходит дальше, и не остается никак в Армении. То есть, поэтому, чтобы вот этого избежать, ну, нужно раньше принять этот механизм, потому что чем дальше эта ситуация будет длиться, у нас там есть большое количество партнеров, которые на это могут обидеться. Merci. Ժորժ, քանի որ ժամանակը քիչ է, զալում էլ կան մոդերատորներ նստած, հարցեր խնդրում եմ, ես արդեն Արմանին, չէ, լույսը խփում է, հա, Արմաննա, հա, միկրոֆոն էլ կա։ Դա, շնորհակալություն մեր պանելի քննարկման համար, հարց հետևյալն է, Ժորժ, ուրեմն Web 1-ի ինտերֆեյսը, գիտենք, որ բրաուզերն է, հա, Web 2-ի ինտերֆեյսը մոբայլն է, Web 3-ի ինտերֆեյսը ձեզ որնա։ Եթե հաշվի առնենք, որ դատան նույն տրամաբանությամբ սերվերներն էր Web 1-ի, Web 2-ի դեպքում cloud-ն էր, Web 3-ի դեպքում blockchain-ն է, իսկ ըստ ձեզ ինտերֆեյսը Web 3-ի որտեղ է։ Մերսի։ Դե երևի connect wallet կնոպկի մեջ է։ Չէ, դե metaverse բան VR կարա լինի, բայց մի քիչ էլի ուշ, 200 տարի հետո։ Միջև այդ երևի նույն ինտերֆեյսները կմնան։ Երևի ինտերֆեյսը հենց UI տեսակետից դժվար է ասել ինչ կլինի, բայց միանշանակ դա լինելու է ինչ-որ կրիպտոգրաֆիկ identity-ի շուրջ, հա՞, այսինքն ստեղծվելու է ինչ-որ մեխանիզմ, որտեղ որդու ունենալու ես քո identity-ն, դա կլինի Metaverse-ում քո identity-ն, օր այդ բառը չեմ սիրում ի դեպ, այդ մենքն է չեմ սիրում, բայց ամեն դեպքում դա քո identity-ն, որ դու կարողանաս այդ web 3-ում ներկայանաս ինչ որ ձև, որ մարդիկ հասկանան, ես դու ես, դու ցենս բաներ անելու իրավունք ունես, ցենս բաներ անելու իրավունք չունես։ Ժորժ, ես ժամ ուրի ժամ, մենք դեռ ունենք, չէ՞, մի քանի րոպե։ 5 րոպե ունենք։ Դեր շուտա։ В общем, մի երկու տարուց ինձ տվում է արդեն քիչ շատից ստանդարտ այդ ձեր ասած ինտերֆեյս կամ ուրիշ վերացական ինչ-որ մի հատ պատկերացում կլինի։ Դեր հենց այդ process-ի մեջ է Web 3-ը, որ հասկանա ամենա այդ Putin-ը imenshova сопротивлением որտեղ է ու mass adoption ոնց ենք հասնում ավելի կարճ ճանապարհով։ Ու այդ metaverse, NFT եւ այլն, այդ չպետքա լավ շատ նեգատիվ չարտահայտվեմ, այդ ինչ որ դու էլ չես սիրում NFT։ Չէ, չէ։ Այդ ինչ որ զուտ մեխանիզմներ են, որոնք փորձում են սովորական մարդուն ավելի մոտիկ բերեն տեխնոլոգիաներին։ Ես տվում եմ միտքը զուտ դրանում։ NFT չսիրել նշանակում է չսիրել ցանկացած բան, որ կարաս առնես։ Դու օրինակ ի՞նչ ես սիրում, որ առնես։ Կներես, Նարեկ ջան, ես ի նկատի ունեի Art NFT, էլի Utility NFT-ների հետ համաձայնում։ Ահա։ Art NFT-ը, որ կապիկ, մապիկ, բան է։ Դու վերնիսաժի չես արել, Արարատ է բարդ չի, բայց։ Ես NFT ունեմ, որը Utility Token-ը։ Ինձ օրինակ թույլ է տալի, չգիտեմ, Դուբայ մի քանի տեղ բարձրներին մասնակցել։ Կապիկներն է թույլ է տալիս այդ community-ին լինել 10,000 հոկանոց, որի ամեն մեկը ունի, ասենք, այդ կես միլիոն դոլարանոց կապիկը։ Հա, կրիպտո դեգեներատներ էլի, մարդիկ, որ իրանք իրանց տենց են կոչում։ Ինչ սպասենք, Նարեկ ջան, sorry, no offense։ Ես ունեմ, բայց այժան նոցա իմ։ Ա, ինչ որ 001 Ethereum։ 999 Էլի հարց կա այս հախուրն վիճակում։ Նո, իրականում մենք ունենք 3 րոպե, ու ամեն մեկից 17 վարկյան, եթե ինչ-որ բան ունեք ասելու, քանի որ ապա կենտրոնացված եք, կարող եք չասել, կարող եք այդ 17 վարկյանը փոխանցել մեկ ուրիշին։ Անդրանիկը ինտերներ նստա, եթե ուզում ասի։ Ես ինչ որ ժողովուրդ ինչ որ բան հասկացաք, նոր բան ես լսեցիք, թե չէ՞։ Հասկացանք, եթե սիստեմը դեր է, ես ուզում եի հարցնել, եթե դեմալի դեր
Եթե խոսքը վերաբերում Web3 Foundation-ին, չէ, որտեղ մենք ավելի տեխնիկական ենք պատրաստելու, բայց նոր blockchain Armenian սովորաբար տենց ընդհանուր գիտելիքային կուրսեր կազմակերպում է։ Նոր հա շատ օրերով։ Չեմ իշում քանի օր է, բայց շատ։ Ընդհանուր, հա, NFT-ներ, կապիկներ, որ տենց բաներ անել, տենց բաներ են սովորացնում, այդ էլ իսկ այդ կուրսն է։ Ես ոնց հասկացա կապիկը քանի պոպուլյար չէր այդ պատճառով։ Չէ, ես շատ Մի խոսքով, եթե կա տեխնիկական մարդիկ, կուրսեր բան ուշադիր եղեք, անպայման Web3-ի ապագանա, ինչ ուզում է ասենք, ապչունի, սա Evangelist են, բայց հեսա դուրս են գալու, ստեղից իրար հետ կռիվանանք էլի, անպայման նայեք, ու մեջը շատ փող կա, շատ։ Կապիկների գները եւ ինգապ Սիփանի ելույթից հետո։ Հա, ես համաձայն եմ Արտյոմի հետ, ոնց որ պետք է սովորել իմանալ ինչա ու որտեղ հնարավորությունը շատ է։ Ոնց որ ասում են Gold Rush-ը եղել, չգիտեմ երբ է եղել։ Էդի Gold Rush-ի ժամանակներն են, մի քիչ ոսկի գին անցել է այս վերջերս, բայց էլի կբարձրանա ու ստատիստիկան ցույց է տալիս, որ բարձրանալու է ու զարգանալու է։ Я бы такое хотел маленькое резюме подвести, учитывая, что мы здесь собрались, и такое большое количество ребят, которые связаны с IT и в крипто, в том числе, сюда приехали. У нас маленькая новость, о которой я хотел заявить. Мы в ближайшие месяцы здесь поставим там первый криптомат в Гюмри, поэтому надеемся, что здесь дальше будет этот сегмент развиваться. Через несколько лет мы с вами здесь в большем объеме соберемся с Самвелом тоже. Ես էլ իմ 10-վայրկյանը փորձեմ ձեր հարցին պատասխանեմ, իմ կինը ֆինանսիստ է տրադիցիոն աշխարհից։ Ձեր համար շատ հեշտ է ինելու հասկանալ, եթե դուք ուզում եք հասկանալ, թե կրիպտոյի տնտեսական ու ֆինանսական պահերը, հա, այն որ ասում եմ, օրինակ վարկերը, ավանդները ոնց են աշխատում, ձեր համար շատ հեշտ է ինելու հասկանալ, որովհետև հիմնականում ամեն ինչը կրկնօրինակած է տրադիցիոն ֆինանսական աշխարհից ինչ որ նյուանսներով, հա, այսինքն իմ կարծիքով դուք ինքդ ունեք արագ մտնեք, ուսումնասիրեք, մի հատ տեխնոլոգիան հասկանաք, իսկ ձեր արդեն ունեցած գիտելիքը ֆինանսական շուկայում արդեն հերիք կլինի, որտեղ կարողանաք ինչ որ բաներ հասկանալ, էլի։ Ժողովուրդ ջան, իմ կողմից վերջում ավելացնեմ, զգուշ եղեք, ամենահեշտ բանը Web3-ում գծվելն է։ Շնորհակալություն բոլոր ասողներին, բոլոր լսող դիմացողներին եւ բոլոր մոդերատորներին, հատկապես նրանք, որ չկարողացան դեր արտահայտվել որպես մոդերատոր, բայց կհասցնեք։ Մերսի շատ։ Թրանք։